Ընդամենը մի քանի ծրագրեր ունենք, որ ոչ թե կրկնվում են, այլ դրանք ավարտվելու են 15 թվականին, ծրագրեր ունենք, որ նաև 16-ին են ավարտվելու, 17-ին, 18-ին, հիմնականում դրանք վարկային ծրագրեր են, դրա համար վերահսկիչ պալատը պարբերաբար դրանք պահում է վերահսկողության դաշտում։ Վարկային ծրագրերը ռիսկային են, դրա համար վերահսկողության դաշտում են։ Դե հիմա գիտեք ինչ կա, այդպես եկեք չանվանենք, որն է ռիսկային, որն է ոչ ռիսկային, ծրագիր կա, որ ունի ռիսկային բնույթ, ծրագիր կա, որ չունի, ծրագիր կա, որ այս բանում 7-8 ծրագիր մենք ընդհանրապես չենք նայել դրամաշնորային վարկային ծրագրեր, որ պիտի նայենք, այնպես որ մոտեցումները տարբեր են։ Դեղերի ոլորտը միշտ է մնալու մեր ուշադրության կենտրոնում, եւ այս տարի եւ մյուս տարի ոչ, ինքը ծավալով շատ մեծ է, դրա համար մենք ամբողջական պիտի փորձենք այդ նայել դեղերի եւ շրջանառության եւ գների եւ արդյունավետության եւ այլ խնդիրները։ Դրա համար երբ որ կավարտենք, կվերջացնենք, եզրակացություն ենք տալու։